Երևանում անցկացվեց արհեստական բանականությունը բիզնեսի համար խորագրով համաժողովը։ Այն մեկ վայրում համախմբեց ոլորտի առաջնորդներին, նորարար մտածողներին և արհեստական բանականության ոլորտի փորձագետներին ուսումնասիրելու արհեստական բանականության գերժամանակակից ռազմավարությունները։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն իր ողջույնի խոսքում ընդգծեց, որ կազմակերպված համաժողովը համընկնում է նախարարության տնտեսական քաղաքականության գլխավոր նպատակի հետ, այն է աշխատանքի արտադրողականության բարձրացումը։ Կոչ եմ անում, որպեսզի մեր բիզնեսը այս կոնֆերանսին վերաբերվի որպես լավ հնարավորություն արտադրողականությունը բարձրացնելու, ուղղված քայլեր ձեռնարկելու, լավ հնարավորություն մոդեռնիզացիայի և ընդհանրապես աշխարհի մակարդակում մրցունակությունը բարձրացնելու ուղղությամբ։ Ոլորտում զարգացում ունենալու համար բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանն առաջարկում է հաղթահարել արհեստական բանականության շուրջ վախերը, վերջ դնել հավերժ թվացող բանավեճերին և նայել առաջ։ Այն պետությունները, սուբյեկտները, ազգերը, որոնք որ երկար կմտածեն դրա շուրջ, իրենք հետ են մնալու ամբողջ աշխարհի զարգացումից։ Եվ այս առումով ես նույնիսկ ունեմ որոշակի մտավախություն, որ մենք տեղ-տեղ նույնիսկ արդեն ուշացել ենք, հետևաբար թռիչքային աճի համար մեզ պետք է 10 անգամ ավելի արագ որոշումներ եւ գործողություններ։ Հենց այս ճանապարհով եւ տեխնոլոգիական նոր լուծումներով ըստ նախարարի Հայաստանը կարող է լինել մրցունակ երկիր եւ ունենալ իր կարեւորագույն տեղը աշխարհի տեխնոլոգիական քարտեզի վրա։ Համաժողովի բանախոսներից Ինբադիտ ընկերության հիմնադիր եւ գործադիր տնօրեն Պաուլո Փիրճանյանը ներկայացրեց իր թիմի ստեղծած Maxi AI ռոբոտը, որն արդեն հասցրել է հայտնվել հեղինակավոր ամսագրերի ուշադրության կենտրոնում։ Վերջերս արժանանալով CES 2024 նորարարական մրցանակաբաշխության գլխավոր մրցանակին։ Մենք հայտնված ենք Time ամսագրի գլխավոր շապիկի վրա։ Հասիվը մեծ հաջողություն է։ Այս ամենը ստեղծած է արհեստական բանականությունը իրական ժամանակի մեջ։ Համաժողովին որպես բանախոս մասնակցում էր նաև EB ընկերության հիմնադիր Դավիթյանը։ Մասնակիցների թվում էին նաև կենտրոնական բանկի նախագահը, պատգամավորներ, բարձրաստիճան պաշտոնյաներ։